Այսօր TV. Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Կարպիս Փաշոյան, բանակցողի փոփոխությունը հույս կառաջացնի, որ կսկսեն Հայաստանի հետ իսկապես բանակցել։ Կարպիս Փաշոյանն իր Facebook-յան էջում գրել է. Բանակցողի փոփոխությունը կտրուկ եւ արմատական փոփոխություններ չի կարող բերել, բայց գոնե հույս կառաջացնի, որ միջազգային խաղացողները կսկսեն Հայաստանի հետ իսկապես բանակցել։ Հիմա Հայաստանի հետ ոչ միայն չեն բանակցում, այլ նաև ընդհանրապես լուրջ չեն վերաբերվում։ Ինչպես արևմուտքում, այնպես էլ Մոսկվայում Փաշինյանին, Միրզոյանին եւ մյուսներին խաղացնում են մատների վրա, ֆռացնում են, խաբում, քցում ու գլխների տակ փափուկ բարձ դնում։ Այս մարտիկ վերջնականապես կորցրել են վերահսկողությունը գործընթացների վրա ու զբաղված են հայտարարություններ տարածելով եւ արձանագրումներ անելով։ Հայաստանը անիմաստ 3 տարի է կորցրել, ոչինչ չանելով իր անվտանգության ապահովման ուղղությամբ։ Հայաստանը անիմաստ 3 տարի է կորցրել, ոչինչ չանելով իր անվտանգության ապահովման ուղղությամբ։ Տեսանյութը պատրաստված է Արհեստական Բանականության հայերեն լեզվի սինթեզի կիրառմամբ։ Բաժանորդագրվեք Այսօր TV ալիքին։